սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկն իսկ գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան։ Մարդ միայն հացով չաբրիր, այլ աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, և ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չձարավնա։ Հավատք, հույս, սեր, առաքելություն, մեծ ընտանիքը, ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեք շաբթի, երեկոյան ժամը 7:09, Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ձարավ է, թող գա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի ճուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զի քաղցր է դեր։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, Քրիստոսի քաղցրությունը բոլորիս հոգիներու մեջ մտնե։ Որքան քաղցր է դիրոջ հետ խոսիլը, աղոտքով, աղոտքը հոգևոր լեզու է աստուծո հետ խոսելու։ Ինչպես որ աստված մեզի այս երկրավոր մգանը դված է, լեզուն դված է, որպես իրարու հետ հաղորդակցինք, խոսինք, այնպես էլ աստված մեզի հոգևոր լեզումը դված է, աղոտքը, որպես իր հետ գաբի մեջ ընկանք, որպես իր հետ հաղորդակցինք, որպես իր հետ կարողանանք սիրելիներ խոսակցության, երկխոսության մեջ ընկնել։ Այսօր պիտի սերդենք 4-րդ սաղմոսը։ Այս սաղմոսը դարձյալ Դավիթ մարգարեին կողմէ գրված է, սիրելիներ, և երեկոյան աղոտքն է օգնության համար։ Դավիթ մարգարեն շատ կյանքի մեջ հալածիչներ, նեղություններ ունեցավ։ Նույնիսկ իր հարազատները իր թեմ ելան, նույնիսկ իր անձնական, իր հարազատ զավակը իր թեմ ելավ։ Բայց Աստված միշտ պաշտպանեց իր զավակը, պաշտպանեց Դավիթը, առաջնորդեց զինք։ Աստված մեզ էլ կպաշտպանե, մենք իր զավակներն ենք, սիրելիներ, եթե վստահենք ամբողջությամբ իրեն, եթե գիտնանք, որ Աստված ինքն է մեր պաշտպանը, մեր վահանը, մեր ամրությունը, կարևորը չփարգանանք, կարևորը մեղքի մեջ չինանք, ընդհակառակը ադենք մեղքը, որպես իր ճամփու մեջ են ընթանանք։ Եկեք միասին նախկարտանք 4-րդ սաղմոսը և ապա սերդենք։ Հանուն Հոր և Օրդվո և Հոգևորին Սրբո, ամեն։ Երեկոյան աղոտք օգնության համար երաժշտաբեդին լարավոր նվակարաններով սաղմոս Դավիթի ժողովածու են։ Քեզ կգանչեմ, պատասխան դուր, ով Աստված, թունես արտարությունս պաշտպանողը, նեղությանս մեջ թուն զիս հանգստացուցիր, ողորմեին ձի, լսե աղոտքս, ով մարդիկ, մինչև երբ զիս պիտի անարգեք, ինչու դատարգապանությունը կսիրեք, և սդությամբ կսպաղիք։ Գիտեք, թե դերը բացարիք վերապերում ցույց տվավ ինձի, որ հավատարիմ եղա իրեն, և պիտի լսես իս, երբ օգնության կանչեմ զինք։ Աստուծ մե վաղցեք, և մի մեղանչեք, երբ անգողին կմտնեք, այս մասին մտածեցեք, և լրեցեք։ Ձեր մեղքերեն արդարանալու համար զոհեր մատուցանեցեք, և դիրոջ վստահեցեք։ Շատեր գսեն, «Վո, փարիկներովդ մեզ լիացուր դեր, շնորհներդ արադացուր մեր վրա»։ Բայց տուն սրդիս շատ ավելի ուրախություն բարգևեցիր, քան անոնք գրնան կդնել ծորենի, կինիի և ցեթի արադության մեջ։ Խաղաղությամբ կբարգիմ ու կկնանամ, որովհետև դեր միայն տուն ապահովություն կուտաս ինձի։ Տեսեք, սիրելիներ, Դավիթ մարգարեի հավատքով աղոթել Աստծո, հավատքով աղոթել գսեմ, որովհետև դժբախտաբար շատ նույնիսկ քրիստոնյաներ կան, որոնք երբ գաղոթեն, այդ փորբ գրագով, այդ խորունգ հավատքով չեն աղոթեր, այլ պարզապես երկու փարսելու համար, պարզապես աղոթած լալու սիրույն
աղոտ մգնեն եւ վերջ։ Բայց Դավիթ մարգարեին սորվին սիրներ, Դավիթ մարգարեն հզոր աղոթող էր։ Ոչ միայն թակավոր էր, այլ հզոր աղոթող էր։ Աստուծո հետ խոսող էր։ Եվ սպասող էր Աստուծո պատասխանին, ստացող էր նաեւ Աստուծո պատասխանը։ Եվ գսե Դավիթ մարգարեն, քեզ կգանչեմ։ Պատասխան դուր, ով Աստված, քեզ կգանչեմ։ Գանչելը սիրելիներ, բարձր ցայնով բորալ է։ Եվ որ օրնակ մեկի հերու է, կգանչես ինք։ Գամ եւ որ մեկի հրացած է, քեզի գսե, գանչի հաջիս այդ դհան գանչե։ Եթուն կբորաս, կգանչես։ Ուրեմն Դավիթ մարգարեն գսե, քեզ կգանչեմ։ Ով Աստված, պատասխան դուր ինձի։ Սիրելի քույրեր եղբայրներ, Աստված այո երկինքի բարձունքներու մեջ կաբրի, Աստված սակայն նաև մեր սրտի մեջ կաբրի։ Մենք պետք է հոգիով գանչենք իրեն։ Երբ աղոթքի կմասնակցենք հավաքական աղոթներու, ոչ թե սիրելիներ մեր ուշադրությունը թող գրավեն այս մարդիկը կամ այդ մարդիկը, այս երևույթը կամ այդ երևույթը, այսպես մտածեցավ կամ այդպես մտածեցավ, ինչու համար աղոթքի գերտանք։ Ինչու գերտանք բարձրապես սիրելիներ մեր գիրակին լեցնելու համար, գերտանք բարձրապես ուրիշներու ցուցադրություն կատարելու համար կամ ուրիշները դեսերու անոնց հանդիպելու համար, ինչու չմոռնանք սիրելիներ, երբ աղոթքի գերտանք, Աստուծո հետ խոսելու գերտանք, եւ երբ խոսելու գերտանք, պետք է գանչենք Աստված։ Գանչել կնշանակե ամբողջ հոգիով աղաղակել։ Գանչեցեք Աստված։ Աստված խուլ չէ։ Աստված, որ մեզի ականջ տված է լսելու, ինքալ ականջ ունի լսելու, եւ Աստված, որ մեզի պերան տված է, որ խոսենք, պատասխանենք, Աստվածալ ինք պերան ունի, որ պատասխանե։ Եթե Դավիթ մարգարեն հաստատ է ադոր, ադոր համար գսե, քեզ կգանչեմ, պատասխան դուր, ով Աստված, ձունգի է գուր ամբողջ հոգիովդ, ամբողջ սրտովդ, մարմնովդ, էությամբդ, եւ նեղությանդ մեջ, դժվարությանդ մեջ, ինչ որ ունիս, հալածական ես, դժվարության մեջ ես, սախողության մեջ ես, գանչե դիրոջ եւ ասե, քեզ կգանչեմ, դեր, պատասխան դուր ինձի։ Թունես արդարությունս պաշտպանողը։ Դավիթ մարգարեն գիտե, որ ինք արդարություն չունի, Աստուծո է իր արդարությունը։ Եվ Աստուծո արդարությունը Աստված ինքը պաշտպանե։ Մենք հաջող սիրելիներ, մենք մեզ արդար գուզենք ծեվացնել, որբեսի մենք մեզ ուրիշներու նկատ ուրիշներու դիմաց այնպես արդար ծեվացնենք, որ այն մեր դիմացները հանցավոր անենք։ Բայց արդարությունը մեր մեջը չէ, արդարությունը Աստուծո կողմն է։ Արդարությունը ոչ իմ կողմս է, ոչ ակու կողմդ է, արդարությունը Աստուծո կողմն է։ Ամենքս պիտի գանքնինք Աստծո դիմաց։ Ուրեմն մեր արդարությունը սիրելիներ, Աստուծո պետք է լա եւ ոչ թե մեր անձով։ Որտեւ Աստված ինքն է արդարատար Աստվածը, Աստված ինքն է, որ մեր ոն ու ծուծը կգտնի։ Աստված ինքի դեթե մեր մեջ ինչ բաներ կան։ Ադոր համար գսե, թունես արդարությունս պաշտպանողը։ Որտեւ սիրելիներ, եւ որ Աստված մեր մեջ արդարությունը գտեսնե, պաշտպանությունն ալ մեզի գուտա։ Ինքը պաշտպանե մեզ։ Աստված արդարներուն պաշտպան Աստվածն է։ Աստված ինչպես կսե այրիներուն ու որբերուն Աստվածն է, Աստված զրգյալներուն Աստվածն է, Աստված նեղյալներուն, սկավորներուն Աստվածն է, եւ Աստված ինքն է, որ պաշտպանություն կուտա։ Եթե Աստված մեզ չի պաշտպաներ, սիրելիներ, մենք կորզանած կլայինք։ Նույնիսկ այս կյանքի մեջ, որ շատ քրիստոնյաներ հալածանքի մեջ են, Աստված իրեն կպաշտպանե։ Եթե նույնիսկ նա ադակվին, Աստված անոնց հոգին կպաշտպանե։ Աստծո պաշտպանությունը սիրելիներ չի սահմանափակվին միայն այս կյանքին մեջ եւ այս կյանքով, այլ Աստծո պաշտպանությունը մանավանդ հավիրական կյանքի մեջ է, բայց գսկսի այս կյանքի մեջ են։ Աստված գսկսի մեզ այս կյանքի մեջ են պաշտպանել ու մեր հոգին հավիրական թժողքեն, հավիրական գործանումեն կպաշտպանե։ Ինքն է մեր պաշտպանը, ինքն է արդարությունը։ Եվ Դավիթ մարգարեն շարունակե ու գսե. Նեղությանս մեջ թուն զինս հանգստացուցիր։ Դավիթ մարգարեն շատ նեղություններ ունեցավ, բայց ինք հանգստացնող Աստված եղավ։
Ինչպես որ մայրը իր զավակը կհանգստացնի, ինչպես որ հայրը իր խրոված որդին կհանգստացնի, Աստված ինքն է, որ մեզ կհանգստացնի սիրելներ։ Ինքն է մեր հանգստությունը։ Հիսուսը ասավ. Ինձ եկեք, բոլոր հոգնածներ ու ծանրաբեռնվածներ, եւ ես հանգիստ պիտի դամ ձեզի։ Հաջախ, երբ այս կյանքի մեջ մարդիկ կհալածվին, եւ որ մարդիկ նեղության ու դժվարության մեջ կլան, իրենց անգողիները գերտան, արցունքով գուլանան գողիներու մեջը, հանգստություն կպնդրեն, բայց չեն գտներ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հանգստության գարիկ ունինք, երթանք Աստուծո ոգով, ձունգի կանք իր դիմաց, որպես հայր խոնարեցնենք մեր աչքերը իր դիմացը եւ խնդրենք իր օգնությունը, իր հանգստությունը։ Երբ Աստված կհանգստացնե, այլևս այդ խրովությունները չեն գրնար սիրելներ մեր հոգիներու մեջը, ո՞ւ է մեկ ծանրությունը ստեղծել։ Հիշեցեք, եւ որ օրը դեր Հիսուս Քրիստոս իր աշակերտներուն հետ ներ եւ նավակի մեջ կհանգստանար, փոթորիկ էր ամենուրեք, փոթորիկ, ալիկ, աշակերտները ամեն ինչ չգրծան, մինչեւ որ արտընծուցին դիրոջ եւ ասին դեր հոգը չէ, որ մենք կգործվենք, եւ Հիսուս ելավ եւ ձովուն ու ալիկին եւ փոթորիկին ասավ, թատրեցեք, եւ ամեն ինչ հանգստացավ, դեր հանգստություն բարգեց իր աշակերտներուն։ Այսօր մեր ցանկի մեջ եթե փոթորիկներ, քամիներ, ալիքներ կան, ու անոնք մեզ գնեղացնեն, անոնք մեզ վախ կպատճարեն, գան չենք Հիսուսը։ Անոր ցերկերու մեջ տնենք մեր հոգիները, մենք մեզ, մեր ընտանիքները, մեր զավակները, եւ դեր հանգստություն պիտի դա։ Եվ ոչ միայն հանգստության գարիք ունինք, այլ Աստուծո ողորմության, ադոր համար Դավիթ մարգարեն գսե, ողորմե ինձի։ Առանց Աստուծո ողորմության մենք կորսված ենք։ Աստուծո ողորմության մեջ գխտանա ամեն ինչ՝ եւ խաղաղություն, եւ զորություն, եւ բահբանություն, եւ օրհնություն, որովհետեւ առանց Աստուծո ողորմության մենք կորսված ենք, սիրելիներ։ Ադոր համար է, որ մենք մեր հայրերը այնպիսի շարականեր կրածեն, ամեն անգամ Աստուծո ողորմությունը խնդրող, ամենեն հրճակավորը դեր ողորմյան է։ Աստուծո ողորմությամբ է, որ մենք կրնանք կանքում մնալ։ Աստուծո ողորմությամբ է մենք օրհնություն, հանգստություն, խաղաղություն կրնանք ունենալ։ Եվ Աստուծո ողորմության ապավինելով է, որ մեր աղոթները կպատասխանվին։ Ադոր համար գսե, ողորմե ինձի, լսե աղոթքս։ Ոչ թե սիրելիներ, աղոթքի մեր բարերուն է, որ մենք կվստահինք։ Մեր աղոթածին է, որ կվստահինք, այլ կվստահինք անոր, որ գիտե ողորմիլ մեզի, որ գիտե պատասխանել մեր աղոթներուն։ Մարդիկ կան սիրելիներ, այո, շատ սկանչելի աղոթեն։ Երբ ականջ կուտաս իրենց աղոթքին, այնպիսի բարեր կգործածեն, որ կհիանաս, բայց պատասխան չկա աղոթքի, ինչու՞, որովհետև անոնք շրթունքներով աղոթեցին։ Անոնք աղոթեցին բարձրացի ցույց մարդկան, ինչպես փարիսեցիները գնային, բայց երբ որ Աստված սիրելիներ մեր մեջի հոգին կտեսնի աղոթքի, այդ ժամանակ է, որ գողորմի։ Ոչ թե մեր աղոթքին որպես պատասխան է, որ սիրելիներ Աստված մեզի գուտա, այլ որովհետև Աստված ինք ողորմած է։ Եվ երբ որ մենք այդ հավատք ունենք Աստուծո ողորմության, գիտենք, որ Աստված ողորմած է, այդ ժամանակ է, որ կհավատանք, որ Աստված մեր աղոթներուն պատասխան պիտի դա։ Ո՞վ մարդիկ, մինչև երբ զիս պիտի անարգեք, ինչու դատարկապանությունը կսիրեք և սդությամբ կսպաղիք։ Մարդիկ թշվախտապար սիրելիներ, այսօր իրենց կյանքը կանցնեն այսօր անոր վրա խնդալով, այսօր անոր ծաղրելով, անարգելով, սուտ բաներ խոսելով, եւ այստեղ գսե դատարկապանություն ընելով, թշվախտապար, այսօր շատ քրիստոնյաներ կան, նույնիսկ կրոնավորներ, որոնք չարախոսությամբ կսպաղին, դատարկապանությամբ կսպաղին, ըսի հիսաբներով կսպաղին, ասեգոսիկներով կսպաղին։ Թշվախտապար, անոնց լեզուն է, որ գաշխատի, բայց ոչ հոգին։ Անոնց լեզուն է, որ շանապանություն կդարածի, եւ ոչ թե հոգին բարություն, ոչ թե հոգին Աստուծո թիմած աղոտ կխնդրե։ Գիտեք, թե դերը բացարիք վերաբերում ցույց տվավ ինձի։
Հակառակ որ մարդիկ գճարախոսեին Դավիթի մասին, հակառակ որ մարդիկ սիրեներ գանարքեին զինք, հակառակ որ մարդիկ սուտ բաներ գխոսեին Դավիթի մասին, բայց սկսե Դավիթ գիցեք, օ մարդիկ գիցեք, որ Տերը բացարիք վերապերում ցույց տվավ ինձի, որ հավատարիմ եղա իրեն, եւ պիտի լսես զիս, երբ օգնության կանչեմ զինք. Դուք գանարքեք զիս, դուք գճարապանեք իմասիս, գճարախոսեք իմասիս, դուք զրբարդեք իմասիս, դուք այս ամենը գնեք, բայց լավ գիտեք, որ Աստված բարի կրավ ինձի, լսեց իմ աղոթքս եւ պատասխանեց ինձի. Սիրելի քույրեր եղբայրներ, կարևոր չէ թե մարդիկ ինչ կսեն ձեր մասին, կարևոր չէ ինչապ գճարապանեն, գճարախոսեն, մի նեղվիկ, մի նեղվիկ. Եվ որ ցեզի մեկը կա եւ ասե որ հա լսեցիք ու մասիդ այդպես կսեմ մեկ բան ասեք շատ գխնդրեմ այն որ ցեզի լուր գբեր անորսեք շատ գխնդրեմ ինձ այդպեսի լուր մի փոխանցեր ես աստուծուի սկապավինիմ ինչ կուզեմ մարդիկ թողսեն իմ մասից ինձ ով կուզեն թող չարապանեն ինձ ով կուզեն թող անարքեն թող զրբարդեն մեկ բան գիտեմ որ ես դիրոջ ողորմության գաբավինիմ ես աստուծո գպատկանիմ ես գիտեմ որ աստված իմ աղոթքս կլսե եւ աստված իմ աղոթքս կպատասխանի աղոթքիս կպատասխանի որովհետեւ աստված սիրելներ իր զավակները չի ցկել երկրի վրա չի ցկել արանցին եւ Դավիթ մարգարեն գսե Աստուծո մե վախցեք եւ մի մեղանչեք Աստուծո մե վախցեք այ մարդիկ Աստուծո մե վախցեք անարքողներ Աստուծո մե վախցեք չարախոսներ զրբարդողներ փամփասողներ Աստուծո մե վախցեք գպավե իրար ու թեմ զրբարդություն ունեք գպավե ուրիշին թեմ չարախոսություն ունեք Աստուծո մե վախցեք եւ գսե Աստուծո մե վախցեք եւ մի մեղանչեք։ Ով որ Աստուծո վախ ունի, այլևս մեղքեն անելու է։ Նույնիսկ դուք սիրելիներ, եթե դուք զարգված եք, եթե դուք անարգված եք, հալածված եք, այսքան բաներ որ գլսեք, բնականաբար եւ որ այսքան հալածված եք, նեղության մեջ եք, անարգանքի մեջ եք, ձեր մեջ փարգուճուն կա, իսկ փարգուճունը ցեզ գարաչնորդ է մեղքի։ Ադրամար Դավիթ մարգարեն մեզյալ գոչք ուղերգուսի Աստուծո մե վախցեք եւ մի մեղանչեք։ Երբ անգողին կմտնեք, այս մասի մտածեցեք եւ լրացեք։ Ուրիշ ցեվով ուրիշ ցեվով թարգմանված գսվի սիրելներ, երբ անգողին կմտնեք, ինչ որ ձեր սրտի մեջ կխորիկ, ձեր անգողիներուն մեջ զղճացեք։ Ճիշտ նույն խոսն է որ Պողոս Արաքյալ Եփեսացիներու մեջ կսես սիրելներ 4-րդ գլուխ 26-րդ համար որ ինչ որ գսեք անգողինի մեջ զղճացեք անգողինը այն վայրն է ուր լրության մեջ թուն Աստուծո հետ կխորտակցիս անգողին այն վայրն է որ թե անոնք որոնք զրբարդություն չարախոսություն այս բանը ածեն որովհետև քիշերը սիրելներ ամբողջ օրվա ածը միտքի դիմաց կուքա Բաստարի պես ֆիլմի պես ուրեմն գսե որ այս բոլորը որ խորտածեք այս բոլորի մասին լուր գեցեք զղճացեք խոստովանեցեք նույնպես անոնք որոնք զրկված են անարգված են անոնք ալ սիրներ եթե փարգուճիապ լեցված էին ասոր գամանոր նկատմամբ եթե իրենք այդպես փարգուճիապ մեջ մեկուն ասած էին որ ասիր այդպես է դի այդպես է ես այդպես մի դնեմ խոստովանեցեք, զղճացեք։ Մեր Սուրբ Գրիգոր Նարեկացին ալ սիրելներ իր աղոթներու մեջ կսե. Բարգանայք եւ մի մեղանչեք։ Զոր ինչ ասեքի սիրտս ծեր, հանգողինս ծեր զղճացարուք։ Այսինքն հանգարտ չլա որ բարգանալով մեղանչեք։ Ինչ որ ասեք ծեր սրդի մեջ, ծեր անգողիներու մեջ զղճացեք որովհետև սրդի մեջ ըսվածնալ գրնա մեզ մեղքի առաջնորդել ադրամար զղճանք ասենք մեղա աստծո դեր մեղա որովհետև սիրելիներ եւ որ մենք չենք զղճար եւ որ մենք մեր զի նկատմամբ մեր նկատմամբ անարքողի թիմաց ուզենք փարգուճիապ լեցվել աստծո վստահության մեջ կդգարանանք որովհետև գնշանագե որ աստծո չենք վստահել աստծո պաշտպանության ու ապավենության չենք վստահիր Եվ գշարունակե Դավիթ մարգարեն ու գսե ծեր մեղքերեն արտարանալու համար
զոհեր մատուցանեցեք եւ վիրոջ վստահեցեք։ Զոհեր մատուցանեցեք։ Այդ ժամանակ հրյաներ իրենց մեղքերուն համար զոհ կմատուցանեին։ Իսկ մենք սիրելներ, մենք չունենք այդ զոհերը մատուցանելու այլևս։ Մենք, որովհետեւ ունինք հավիտենական զոհը, որ մեր բոլորին մեղքի համար բադրակ եղավ, Տեր Հիսուս Քրիստոսը, անորքով երտանք։ Քրիստոսի մարմինով եւ արյունով հաղորդվինք։ Մեր սիրտերը որպես զոհ ունենք իրտիմաց եւ դիրոջ վստահինք։ Վստահիլ կնշանակի ապավինիլ, վստահիլ կնշանակի իր զորության ապավինիլ։ Վստահությունը սիրելներ մեր մեծ զորություն կստեղծե։ Ինչպես որ երբ որ մեկը մեծ մեկը ուրիշ մեկը ճանչնա, մեծ մեկումը թակավորիմը կամ իշխանիմը ծանոթ է բարեկամի անոր կճանչնա եւ իր ցանկի նեղության մեջ անոր կվստահի, մենք Աստուծո վստահինք։ Վստահինք անոր, որ մեղքի բադրակ եղավ մեզի։ Վստահինք անոր, որ իր արյունով մեզ քնեց։ Վստահինք անոր, որ մեզ փրկեց։ Տիրոջ վստահինք, սիրելիներ։ Որդեմ ով որ տիրոջ կվստահի, ամոթով չի մնար։ Ուտավիտ մարգարեն գսե, շադեր գսեն, «Վո, բարիկներովդ մեզ լիացուր դեր, շնորհներդ արադացուր մեր վրա»։ Ասոնք այն մարդիկն են, սիրելիներ, որ աշխարհիկ բարիկներ կսպասեն Աստուծմե։ Աշխարհիկ բարիկներ։ Հաջախ քրիստոնյա կարոզիչներ ալգան, գրոնավորներ ալգան, որոնք աշխարհիկ բարիկներ կսպասեն Աստուծմե եւ անիկա այդ բարիկները կգարձեն, որ Աստուծո կողմէ իրենց սրված շնորհներ են։ Մարդիկ կան, որ գսեն, որ այն որ Աստուծո կվստահի, այս երկրի վրա շատ հարստություններ, շատ ուդելիկներ, շատ ամեն շատ մի ունենա։ Եվ ադոր համար շատ գրոնավորներ կան, շատ կարոզիչներ կան, որոնք սիրելներ չափազանց հարստության մեջ են։ Եվ կգարձեմ, որ ադիկա շնորհքը ինչպես որ փարիսեցիներն էին, փարիսեցիները անցյալին տրամասեր, արձատասեր մարդիկ էին, եւ կգարձեին, որ իրենք քանի որ հարուստ են, ուրեմն Աստուծո օրդությունը վայելած են։ Իսկ այն մարդիկը, որոնք աղքատ էին, ուրեմն Աստուծո կողմէ զրկված էին, հարվածված էին։ Բայց ոչ, Դավիթ մարգարեին այցեք ուրախությունը, հպարտությունը, Դավիթ մարգարեին վստահությունը այցեք ինչի մեջն է, ոչ թե այս աշխարհի հարստության մեջ, որոնք շնորհք չեն, այլ շնորհքը Սուրբ Հոգին կողմէ դրված մեզի շնորհքներն են, եւ ոչ թե աշխարհիկ հարստությունները։ Դավիթ մարգարեն գսե, բայց տուն սրդի շատ ավելի ուրախություն բարգևեցիր, քան անոն կրնան կդնել ծորենի կինի երծեթի արադության մեջ։ Դավիթ մարգարեն գսե, այդ մարդիկը, որոնք քեզի գաղոթեն ու շնորհներ գուզեն, բարիկներ գուզեն, անոնք իրենց ուրախությունը քինիի, ծորենի եւ կամ ցեթի արադության մեջ ուզեցին բնդրել, բայց սկսե իմ ուրախությունը ստեր, իմ սրդիս ուրախությունը թունես, բայց տուն սրդի շատ ավելի ուրախություն բարգևեցիր։ Աստված ինքն է մարդուն ուրախությունը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս ցանկի մեր ունեցվածները բացարձակ կերպով ուրախություն չեն պատճառեր։ Այս ցանկի մեջի մեր ունեցածները այս ցանկի հետալ ավարտ մի ունենան, բայց այն որ դերը իր ուրախությունը կդարձնե, իր ուրախությունը հավիդյան պիտի ելա։ Դերն է մեր ուրախությունը։ Ես շատ լավ գիտնանք, որ քրիստոնյա ցանկը այն ցանկը չէ, որ դխուր ցանկ, նեղյալ ցանկ, մարդիկ կան արքեն գահալածեն ինքնալ դխուր, խեղճ ու գրակ վիճակի մեջ, ոչ։ Քրիստոնյան ուրախ մարդն է։ Քրիստոնյան է ճշմարիտ ուրախություն ունեցողը, որովհետև Հիսուս ինքն է մեր ուրախությունը, Տերը ինքն է մեր ուրախությունը, Սուրբ Հոգին ինքն է մեր ուրախությունը։ Բողոս Սարակյալ իր նամակներում մեջ մրայուն երբով գսե, «Ցեզի գսեմ, ուրախ եղեք»։ Դարձյալ գսեմ, «Ուրախ եղեք»։ Քրիստոնյան ուրախ մարդն է, որովհետև եթե ուրախություն չունենանք, Աստուծո անդեմ վստահություն չեն ունենալ։ Մինչեր ուրախությունը սիրելիներ, կրավականն է, երաշխիքն է, որ մենք Աստուծո գոմե օրդնությունը ստացած ենք։ Աստված ինք մեզ ուրախություն գուտա։ Չգարձենք, որ սիրելիներ, Աստված զխրության Աստված է։ Չգարձենք, որ Աստված զխրություն կսիրե, ոչ, Աստված ուրախություն կսիրե։ Ադրաման է, որ մեզի երկնային ուրախություն պատրաստած է, երկինքի մեջ ուրախություն միտելա, հոնցնձում միտելա։
Խաղաղություն մի դելա, օրդնություն մի դելա, դխրություն չգա, դերը հոն այդ քաղաքին մեջ, երկինքի մեջ, բիդի մեր աչքերեն արցունքը սրպե, այլևս ոչ մահ, ոչ դժողք, ոչ նեղություն, ոչ պատերազ, ոչ մեկ բան մի դելա, գսե Հիսուս, հայտնություն Հովանու 21-րդ գլխու մեջ, որտեղ Աստված ամեն ինչ նորոգած, ամեն ինչ ուրախության վերածած մի դելա, հետևաբար այս է հարցումը ուղված քեզի և ինձի. Ինչ բանի մեջ մենք մեր ուրախությունը գտնենք։ Մեր ունեցածքին մեջ, մեր թիրքին մեջ, մեր բադիվի մեջ, մեր բաշտոնի մեջ, մեր չեմ գիտեր կորձին մեջ, ուսման մեջ, անոն բոլորը պիտի անցնեն սիրներ։ Մեր ուրախությունը Դավիթի մեջ թողոլա, մեր ուրախությունը դերը թողոլա։ Եվ Դավիթ նայեցեք, հակառակ որ զինք հալածողներ կան, հակառակ որ զինք նեղողներ կան, հակառակ որ զինք անարգողներ կան, Դավիթ մարգարեն ուրի ուրախություն ունի դեր Հիսուս Քրիստոսը, դեր Աստվածը, և գսե իր վերջին համարի մեջը 4-րդ գլխու Սամոսին. Խաղաղությամբ կբարգիմ ու կքնանամ, որովհետև դեր միայն թուն ապահովություն կուտաս ինձի։ Խաղաղությամբ կբարգիմ կքնանամ։ Այն որ սիրելիներ հալածական է, չի գնար խաղաղություն ունենալ։ Այն որ մտահոգություններ ունի, չի գնար հանգստանալ, նույնիսկ եթե փորձե աշխարի ամենեն փափուկ բարձին վրա կնանալ, եթե փորձի ամենեն փափուկ անգողինին վրա կնանալ, չի գրնար կնանալ, եթե Աստուծո ուրախությունը, եթե Աստուծո խաղաղությունը, վստահությունը իր սրդի մեջ չունենա։ Մինչեր այն մարդը, որ այս կյանքի մեջ նույնիսկ եթե հալածված է, նույնիսկ եթե անարգված է, նույնիսկ եթե չարախոսություններ կան, զրբարություններ կան իր մասին, նույնիսկ եթե մարդիկ սիրելներ աշխարհի մեջ իրենց ուրախություն ուրիշ բաներու մեջ կպնդրեն, բայց այն հավատացյալ մարդը, որ իր ուրախությունը դարձուցած է Աստված, անիկա գրնա նույնիսկ խոդի վրա, չոր քարիքետնի վրա հանգիստ կնանալ, գսե որովհետև դեր միայն թուն ապահովություն կուտաս ինձի։ Ապահովություն ունեցողն է սիրելիներ, որ հանգիստ կկնանա։ Եվ ինչի ապահովություն? Ոչ միայն այս երկրի վրա պաշտպանության ապահովություն, այլ հավիտենական կյանքը ժառանգելու ապահովություն։ Եթե մարդիկ սիրելներ այսօր բալակներու մեջ ապրին, եթե արքունիկներու մեջ ապրին, եթե հարուստուներու մեջ ապրին, բայց իրենց հոգին գործված է, իրենք ապահովություն չունին, միշտ այն մարդիկը, որոնք Աստուծմով զորացած են, այն մարդիկը, որ Սուրբ Հոգիով լեցված են, անոնք ապահովություն ունին, որ երբ նույնիսկ այս կյանքի մեջ կնանան, բարգին, այսինքն ննչեն, աչքերնի մի դիպանան Աստուծո ներկայության, թող Աստված օրտնվի, պարապանվի, թող Աստված մեզ սիրելներ խաղաղության կունդա, թե այս երկրավոր կյանքի մեջ, որպեսի օրվան սկիզբը արտընծնե և մեր կյանքը ապրինք, և թե նաև երբ հավիտենական կունը դա, մեզ հավիտենական կյանքի մեջ աչքերնի սպանանք, իրեն վստահինք, իրեն ապավինինք, որովհետև ինքն է մեր ապավինությունը, մենք ինքն է մեր վստահությունը, ինքն է մեր ուրախությունը, Աստված պարավորվի և մենք գալ միշտ արժանի է լանք ամեն օր իր Սուրբ անունը պարավորելու, հորը որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ, և հավիդյանս հավիդենից, ամեն։Սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկն իսկ գարոտության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոտ պիտի չմնան։ Մարդ միայն հացով չապրիր, այլ Աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, և ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չձարավնա։ Հավատք, հույս, սեր, առաքելություն, մեծ ընտանիքը, ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեք շաբթի, երեկոյան ժամը 7:09, Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ծարավ է, թող կա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի չուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զիքաղցրե դեր։